2026 թվականի հունիսի 7-ի Ազգային ժողովի հերթական ընտրություններին ՀՀ Կենտրոնական ընտրական հանձնաժողով առաջադրման հայտ է ներկայացրել 19 քաղաքական ուժ։ Ցանկը ներկայացնում ենք ըստ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի առաջադրման հայտ ներկայացնելու հերթականության՝ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, Բարգավաճ Հայաստան կուսակցություն, Հայաստանի շնորհապետական կուսակցություն, Բոլորին դեմ եմ ժողովրդավարական կուսակցություն, Ուժեղ Հայաստան դաշինք, կազմում Ուժեղ Հայաստան կուսակցություն, Նոր դարաշրջան կուսակցություն, Միավորված հայեր կուսակցություն, Ժողովրդավարական համախմբում կուսակցություն, Միասնության թևեր կուսակցություն, Լուսավոր Հայաստան կուսակցություն, Ազգային ժողովրդավարական բևեռ համահայկական կուսակցություն, Հայաստան կուսակցությունների դաշինք կազմում Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցություն, Առաջ աջակենտրոն կուսակցություն, Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն, Հայ ազգային կոնգրես կուսակցություն, Նոր ուժ ռեֆորմիստական կուսակցություն, Հանրապետություն կուսակցություն, Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցություն, Ռեֆորմիստների կուսակցություն, Դեմոկրատիորեն կարգապահություն կուսակցություն, Քոչարի ազգային վերածնունդ և ազգի զարթոնք կուսակցություն, Հանուն Հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշինք կուսակցություն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։